es tempo sa chi es to shona es tempo me chat shaden chi shape me handi dinde yuva shaden zemse e zaman asmon ege es korsam zamanutsun vermer e handi ta sa sen chi kara anverts shona sa hartsakana metsanuma u chi pokranum բայց ինչի՞ ունի մոսիոն, հա, այս նորն է մոսիոնը ով։ Որը մոսիոնը ցենմարտներ ու նշանակած է կառավարությունից բացի։ Ահա։ Որ կուրացիանի մեր ֆիբրոմը։ Որն է մոսիոնը եկա։ Դուք ցեղ չեք ճիշտա, բայց այդ շատ մարդ կա, ովքեր լսեցին ամեն մոսիոնը ինչ ասաց։ Էն ինչ որ ասես չարես։ Հիմա ձեզ որ մենք վեր կենան գնանք իրա մոտ։ Դա ի՞նչ կտանես։ Հերթական դատախոսումների կարծես։ Լավ, լավ, հերթական, այո, բայց չէ, ընկեր, ինչ է կանոնական։ Իրոք է, ձեր առաջարկը ինչ է։ Բայց պարոն Մովսյան էլ անգամ ասում է։ Իրոք է, ձեր առաջարկը ինչ է։ Ուզում եմ հատել ձեր ժողովրդի, ժողովրդի ձերը լսել։ Ասեմ, չէ, ես դիտարիա խոսում եմ։ Քաղաքը կօգտվում է։ Չէ, մենք ուզում ենք մեզ հարգել։ Մեզ բան չենք ուզում։ Ընդհանրապես մեզ հարգել։ Դուք հարգանքի կողմից դուք հարգանք չեք բարարել, չեք ձեռքել։ Ես ո՞ր մեկի դեմ կոկտեյլ, ո՞ր մեկի դեմ չանձնականացնենք, չանձնականացնենք, կոնկրետ ինձ եք դուք ունեք լավություն առած, այդ չի հարցը, բայց այս պահին, որ եկել է սեպտեմբերի 1, ով է ժողովրդին բանի տեղ դրել, թող մնացածը կներեն, մեկին ասի, դա մի հատ հավաքան երեխա կա, դպրոցական ունեցող, դպրոցական, քանի ծնող ունենք ստեղ, որ դպրոցական, այ դա հարգանքի նշան է, մի գուցե մենք էլ հաշվի առնենք, հաշվի նստեք մեր հետ, կոնկրետ ես երկու երեխա ունեի դպրոց ուղարկել, ով է ինչ շան տեղ դրել։ Ինչ ֆինանսներ ունես։ Հուլիսի վերջին պետք է մի ամսվա փող տային, հուսով որ մի հատ բանի, օգոստոսի վերջին, պատ սեպտեմբեր կստանամ, իմ երեխեքի հարցը կլուծեմ։ Ով է ինձ 7 տարի է, ես 99 թվից եմ ստեղ, բայց ձեր ղեկավարման ընթացքում 7 տարի է ես ստեղ եմ, ով է ինձ ասել, երկու երեխա ունես, ինչ ես անում, ո՞նց ես ճամփու դնում, ինչ, բաբշե, էլի մի հատ վերաբերմունք, 7 տարի է նույն աշխատավարձն եմ ստանում, մտերել եմ, դիմում եմ գրել ձեր մոտ, ով է ինձ շան տեղ դրել ասել խոսքի, 10 դրամ ավել ստացի, ես ես քան ինֆլյացիա ու ես քան թրանկացումների, այդ հարգանքն եմ ու ավել ոչ մի բան, մեր աշխատավարձ, ուրիշ ոչ մի բան չենք ուզել, մինչև մի դոշներս դեմ տված պատրաստ էին մարդ էլ մորթելու, մենակ ասենք գործարանն աշխատի, մենակ աշխատի, այսօր էլ չենք ուզել, թող չաշխատի, մենակ մեր փողերը կտա։ Սյան են անգամ ասավ, ասավ, եթե ինչ որ ուզենաք բան իմանաք, կդիմեք պարոն Սնիգիրյանին, ասավ ինքը լրիվ տեղյակ կլինի ամեն ինչից։ Արոն Մոսիսյանը խոստացավ կորունն էլ աշխատացնել, ասավ ի՞նչն է պատճառը, ոչ կամ ինչ կան, չի՞ չեք աշխատած։ Ինչ արեց։ Մենք առաջարկեցինք, հիմա նորից գնանք իրա դուրը, հարց չկա, ես պատրաստ եմ, գամ, բայց նույն բանը դեր ասել։ Դուրը պետք է գնանք, առանց դուր գնալու չի լինի։ Չի լինի, այսօր։ Բայց ես համոզված եմ, որ գնանք այդ դուրը փակ պետք է լինի առաջ։ Ես 100 դոկտոր պայմանավորվածություն եմ չնախատեսված, վարչապետ է պայմանավորվածություն, 51, ո՞նց է գա։ Ճանապարհներս զանգեցին, ասեցին դուր չգան։ Վարչապետես բաժանել են այդ բանը։ Ստեղ են քանդիրել։ Էնորն էլ է եկածել էլ Շամյանցով խոս։ Ես մի հարց ունեմ։ Ժամանակին։ Ինչ ես կարելի՞ է։ Չէ, դասես ինչ ունի շուտ։ Ամուսինս նա դանակ փակած, որպես նա շատիկին։ Ոչի բան։ Ես էլ իմ հաշվում դա մերեղ։ Հիմա Երևանի կուրս կա կնդրում իր աշխատապատից։ Մենք ու մեր ծանսը փոխարենք, դուք կմոտենաք ինձ։ Ալեքսանդր Պետրովիչ, ցավոք ստեղի չի շուտ։ Ոչ նմանատիպ, բայց բոլորն է թող։ Իրոք չհամեմատենք, բայց իրոք բոլորն է, այն որ ասում են մարդը ցավ իրավ։ Հա, բայց իհարկե։ Սաղ իզ մոտ, յուրաքանչյուր խնդրեմներ կամ եք մի ձևի խնդրեմի մեջ ենք։ Սառուցը տեղի չի շարժվում ընդհանրապես։ Ձեզ դիմում ենք, մարզպետին դիմում ենք, վարչապետին դիմում ենք, նախին նախարարին, ոնց որ գլխով պատին տասել են կրկնում։ Պրեզիդենտին երկրորդ ամիս նանավակ են գրել, երկու օր հոգի ճորագրություն կար։ Մեզ մարդ հատ էր դնով չկա, շատ կներեք ժողովուրդ։ Ոքոր որպես մարդ հարգ են, ընդհանրապես ի՞նչ են ուզում, հարգ են։ Պետք է խոնի գանություն անենք, տանեն 5 հոգու մարդ հատ էք դնել, 5 հոգու մարդ աշխատավարձը ժամանակին տա, դա արդեն մարդ հատ էք դնել, եթե պետք է ճանապարհ փակի գանությունը 3 հոգու մեջ աշխատավարձ ստացել, ի՞նչ կոնե մարդ հատ էք դնել։ Արտարուս քայլերի դիմենք, որ մեզ սկսեն նայելը կամ տեսնել։ Մեր հարցի լուծում չի եղնում։ Մենք ոնց որ բիտոնի պատի հետ խոսալու ցեղնենք, ոնց որ ծառի հետ գնանք մեր բողոքներով դիմենք։ Ամեն ամիս ոչ մի բան չփոխ։ Ասենք լավ,
մեր գալիս է մեր աշխատավարձի վարտը, գումար չկա։ Ալավ գոնե մեզ մարդ ուտեղ կան ասեն ժողովուրդ, գոնե մոտենան մեզ ասեն, սենց չի, նենց հա, ես չգինեմ ով, թե դուք, թե ասմեք Մովսիսյանը, թե ով։ Քանի անգամ է միջև աշխատավարձանելը ինձ մոտենում բրխամոտ ինժիները, դուք մոտենում եք իրան, միջև ին մոտ գալը, քանի անգամ եք մոտենում իրան։ Պատասխան ընդհանրապես չկա եւ վեր, ուրիշ ոչ մի ինֆորմացիա չկա, բնական ինֆորմացիա չկա։ Ոչ մեկը ոչ Մովսիսյանի հետ գործ ունեն ոչ բան։ Այո։ Ուրեմն դուք նաև լիազորված եք, որ այս մարդ անցարցրել ու ձեզ, այսինքն, այս գործարանի բույկը եղածը ծախ են մարդ փողերը տվել։ Լիազորված եք։ Դրեք, հիմա ես ձեզ ասում եմ, դաս հայտարարություն եք անում, բույկը ծախ եք։ Ո՞նց եք ծախելու։ Գնաք կներեք ծախեք։ Կազմակերպանաշողով։ Ո՞նց։ Ինչ։ Թողաչուրտի դրեք ծախ եք։ Աջուրդի զրողը ես չեմ, առաջի հերթին։ Դա գնաց դատարան այդ քո։ Աջուրդի զրողը դատարանի վճիռն է։ Դա մեզ ձեր չի տալիս։ Ոչ մեկին դա ձեր չի տալիս։ Դա մեզ ձեր չի տալիս, դատարան դա դատարանի պրոցեսը։ Դատարանի վճիռնի պրոցեսը։ Գույքի ինչ որ մաս կտրել տալել, դա շատ սխալ մոտեցում է ձեր կողմից։ Ամեն ուտա։ Գործարը կամ աշխատելու է, եթե չի աշխատելու։ Ահա։ Եթե չի աշխատելու։ Ուրեմն սա գրած ծրագրության։ Եթե գրած ծրագրության առաջի հերթին լուծվելու է 3 հարց։ Աշխատավարձ, բյուջե, բարտակեր։ Այդ երեք հարցը լուծելու։ Եթե ça գնաց ծանեկության, ես էլի եմ կրկնում։ Ոչ մեկ ձեզ առաջի հերթին ես ձեզ չեմ թողի, որ դուք գնաք գույք, ինչ որ բանանեք, տանեք գույքի տեղ։ Այստեղ ի՞նչ կա գույքի տեղ, որ դուք տանեք, վաճառեք, ձեր աշխատավարձը մեկանեք։ Մի հատ ինձ ասեք մեկը։ Ինչ, վերցին մետալանումը համաձայն տանենք հասնելի։ Հաստատ է, որ կա թոման կետերի։ Դուք մեր հանձնաժողով ստեղծեք ձեր մեջ։ Մեր ինձ մեր դաղլանում դրեք ներկացրեք։ Եղավ։ Նույն ձերիցը գնաց 5-6 ամիս առաջ, նույն ձեր կաբինետը նստած, նույն ձևի հետ ասում եք ասում բան։ Ոչ մի բան չեք ուզում։ Ես բանը ասում եմ։ Դիմումը ես գրեմ, դուս գա ուրիշ մարդ գասեն ասի պատասխանը, դու պատասխանը ձեզ տա։ Գործարանը ունի մի լուծելու ձև աշխատանքի։ Ուրիշ աշխատացնի։ Ուիշնի։ Էն անգամ էլ ասեցի։ Էներգիայով գազի հարցրեցին, ասինք էլ ասին դենը դրեք, ես ձեր։ Ո՞ր դերը դրել։ Ո՞ր դերը դրել։ Պարտքը դադարեցնել մի տարու։ Ո՞ր դադարեցնել։ Պետությունը հովանավորի, եթե դեր եք։ Պետությունը չի, էլ եմ ասում։ Ո՞չ, գազմասնավորին էլ ա տալի։ Հնարավորություն տալիս են։ Ասեցինք, առաջարկեցինք, մենք էլ ենք առաջարկել։ Եվ հնարավոր կլինի։ Ես առաջարկել եմ 100 անգամ չեմ կարողացել, հա, դեռ։ Մենք չենք, մենք չենք։ Չէ, մենք չենք։ Իրանք ամեն օր ասում են, ես ընկանում են, ընկանում, մենք էլ ասում ենք, մեզ գործ տվեք։ Գիտեք ինչ, եթե ասենք նույն հուլիսի վերջ, միամսվա աշխատավարձը տային, նույն օգոստոսի վերջ միամսվա տային, հաստատ էլի գոնե մարդ ենք, մենք էլ կասենք դելա, բայց գոնե ասում ենք սարուսը շարժվել է։ Ամիս-ամիս ոնց որ ուզում են տան մի քիչ կլրեն, բայց որտե՞ն է մեզ, իսկի ասացնելն էլ չեն անում։ Բա հիմա ինչ մա։ Բոլորը ուրիշ մարդ կգաստեր։ Հանի անգորը։ Իշկամ հնարավորը։ Այսօր զանգ եք իրա։ Արդեն ամենը չեմ զանգում։